7 տարի առաջ այս ամբիոնից Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնող անձը արցախահայերի խոստանում էր անվտանգ ապագա, Արցախի ինքնորոշման իրավունքի ամբողջական իրացում։ 7 տարի անց պետք է արձանագրենք, որ հայկական Արցախ գոյություն չունի։ 7 տարի առաջ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը Հանրապետության հրապարակում տասնյակ հազարավոր վարչապետերին համոզում էր ու հավաստիացնում էր, որ առանց 3 միլիոն վարչապետի տեղեկացնելու Արցախի խնդրում որևէ լուծման չի գնա։ Սակայն նոյեմբերի 9-ին 20 թվականին ծածուկ, թաքուն, բունկերից կնքեց կապիտուլյացիոն առաջին ակտը։